Ամռանը մասնագետները հատկապես կարևոր են համարում ուշադրություն դարձնել սննդակարգին, օգտագործել թեթև սնունդ, միրգ և բանջարեղեն։ Սննդային թունավորումներից խուսափելու համար առանց ափսոսելու դեն նետել ուտելիքը, որի տեսքը կամ հոտը լավը չէ։ Մարդը պետք է սնվի ռացիոնալ և բալանսավորված։ Ոչ մի անհեթեթ դիետաներ պետք է տեղ չունենան մարդու կյանքում։ Պետք է սնվել փոքր պորցիաներով և հաճախակի 5-7 անգամ օրեկան։ Ամռանը մարդկանց օրգանիզմը ենթարկվում է ջրազրկման։ Օրգանիզմում ջրի պակասը լրացնելու համար օրական պետք է ընդունել մոտ 3 լիտր ջուր։ Մասնագետները հորդորում են խուսափել թեյից, սուրճից և քաղցրահամ ու գազավորված այլ ըմպելիքներից։ Սրանք ըմպելիքներ են, որոնք ջրազրկում են մարդուն։ 1 բաժակ սուրճը և 1 բաժակ թեյը օրգանիզմից հանում են 2 բաժակ ջուր։ Հետևաբար ամեն բաժակից հետո սուրճի կամ թեյի պետք է խմել անպայման 2 բաժակ ջուր։ Անհրաժեշտ է հագնել բաց գույների բամբակի հագուստ և խուսափել արևի ուղիղ ճառագայթներից, կրել գլխարկ և արևապաշտպան ակնոց, զբոսնել վաղ առավոտյան և երեկոյան։ Ամենաբար կարևը ժամը 11-ից 16 ընկած հատվածում է։ Մասնագետները խորհուրդ են տալիս արևի տակ չայրել մաշկը։ Ինչ է կատարվում այդ ժամանակ։ Օրգանիզմում առաջանում են բազմաթիվ ազատ ռադիկալներ, որոնք չափազանց կործանարար ազդեցություն ունեն օրգանիզմի վրա, այսինքն ուռուցքներ, չարվորակ ուռուցքներ առաջացնելու այդ հատկությունը։ Հասմիկ Աբովյանը հիշեցնում է, որ արևի տակ շաբաթը 2 րոպե մնալը միանգամայն բավարար է օրգանիզմում վիտամին D-ի քանակությունը կարգավորելու համար։ Արման Մալխասյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։